Երեք օր շատ վատ եմ եղել, ահավոր, մայց եմ բացել, ջրից։ Բաբոր մեռն է։ Իմ երեխեքին պատասխան կտային իրանք։ Տիկին Զվարթը օրեր առաջ իր հետ պատահածից դեռ ուշքի չի գալիս։ Կեսօրին մի սուրճի բաժակ ջուր է խմել դատարկ ստամոքսին։ Ասում է, մեկ ժամ անց մահն աչքերի առաջով է անցել։ Մի կում ջուր եմ արել, շատ ես ջուր չեմ էլ օգտագործում։ Ու այդ մի կումից այդ վիճակն եք այդ մեջ։ Այո։ Այդ վստահեք, որ բան չեք կերել, ձմեր։ Ուժասպառ է եղել, շատ բան զանգել եմ իրանց, լաց եմ եղել, ասում, ահա որ վիճակ է, ինձ մահանում եմ։ Ապտեկայից դեղեր ա բերել, աղջիկս հասկանում է դեղերով, եթե տանը մենակ լինեի, հիմա ես չկայի։ Զվարթը վստահ է, ինչ եղել է, ջրից է եղել, այլ տարբերակ չկա, այդ օրը ուրիշ ոչինչ չէր կերել։ Ես այդ օրը ոչ մի բան չեմ կերել, ժամը 12-ին տուն եմ եկել, ջուրը խմել եմ, երկու ժամ հետո վատացել եմ։ Ջուրը բացում է, սահավոր հոտ է գալիս, սաղ հետքեր այդ տունի, Բալնիկի կողքերը չի մակրվում, տարբեր հեղուկներով։ Բարձր ջերմություն, սրտխառնոց, փորլուծություն, այս ախտանշանները սովորական են դարձել երևունցիների համար։ Մեկ ամիս է այս վարչական շրջանում հաշված մարդիկ են ծորակից ջուր խմում։ Ասում են, ավելի լավ է փող ծախսեն ջրի, քան հիվանդանոցների ու դեղերի համար։ Ամիսը 4200 դրամ լողանալու ջուր ենք մուծում, 15-16000 էլ ջուր ենք առնում խմում, ես ինչ ոնց պետք է լինի այս երկրի վիճակը։ Խանթից եմ առնում, լսելով։ Կամ էլ դնում եմ սառնարանն ու եմ խմում։ Ոնց որ կանալիզացիա չուր խառնածելն է, հավատում եք, այդ էս տհա չոտա, եթե չենք սառեցնում, խնում է խմել անհնարան։ Շանջ մանջը է տալի, շատ եմ մամ, եսի մենակ ասենք զուկանի լավ ջուրը, զուկանին կաշխատի, բայց խմելու ասենք երևի մի 4-5 ամիս խմենք, ոշկիկս թողենք վեր ձոր։ Ծորակից ջուր խմելը վտանգավոր փորձություն է դարձել նաև Մալաթիա կենտրոն ու նոր քվարչական շրջաններում, ահազանգում են բնակիչները։ Ինչ հետ տալ, գլխապտույտ, ասում եմ, որ ջրից է, մասիվի տարածքում է դեղը։ Այդ երբ է եղել։ Մի շաբաթ առաջ։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման կենտրոնից հանգստացնում են, պարբերաբար մշտադիտարկումներ են անցկացնում բոլոր, այդ թվում նշված վարչական շրջաններում։ Վերջին մշտադիտարկումն արվել է Էրեբունիում երկու շաբաթ առաջ։ Որևէ անգամ մեր ծամով ազգողների ուշեղումներ չեն հայտնաբերվել, ինչպես նաև պոլիկլինիկաների հաճախելիություն չեն նկատել, նման տվյալներ չկան։ Նախարարությունից վստահեցնում են, որ ջուրը քաղաքացիների կյանքին վտանգ չի սպառնում, բայց չեն հերքում, հնարավոր է ջրի համը փոխվել է։ Գրիգորյանի խոսքով պատճառն այն է, որ ամռանը ջրի պահանջարկի մեծացմամբ պայմանավորված Վեոլիա ջուրը որոշել է խմելու ջրին արտեզյան ջուր խառնել։ Այս Վեոլիա ջրի տվյալների ամառվա սեզոնին երկրորդ մաշվորային սեզոն ինքը ստիպված է լինում որոշակի օշտությամբ միջից բարձր ջուր խառնել և ունենում ենք որոշակի ջրի համային փոփոխություն։ Արտեզյան ջուր են որոշակի մեր ջրերի հետ խառնում, անվտանգ ջուր է ինքը։ Վեոլիա ջուրն իր անելիքների մասին պարզաբանում չի տալիս, ընկերությունից հեռախոսազանգերին չեն պատասխանում։ Իսկ Facebook-յան էջում ազարավոր քաղաքացիների բողոքները ծածկում է ընկերության բարձր կարգախոսը. Ջուրը կյանք է։ Լիլիթ Խալաթյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։